Առաջին, այսօր բարձրանում ենք թե ինչ ավտոմեքենաներում են մարզպետարանները եւ որքան են ծախսում դրանց սպասարկման վրա։ 2013-ին Շիրակի մարզպետարանն իր Toyota Prado ավտոմեքենայի նորոգման վրա ծախսել է 402.000 դրամ։ 600.000 դրամ ծախսվել է Audi A8, Kia Optima, GAZ եւ VAZ մարզիչ մեքենաների ընթացիկ տեխնիկական սպասարկման եւ նորոգման վրա, եւ եւս 150.000 դրամ նշված մարզիչ մեքենաների լվացման եւ փայլեցման վրա։ Գեղարքունիքի մարզպետարանը 2012-ին ձեռք է բերել Toyota Land Cruiser մակնիշի ծառայողական ավտոմեքենա, վճարելով 13 միլիոն դրամ։ Իսկ 2013-ին իր ունեցած Toyota Corolla, Toyota Land Cruiser, Mitsubishi Pajero և VAZ մակնիշի մեքենաների համար ձեռք է բերել ԱՊԱ 232.000 դրամով։ Մեքենա ձեռք է բերել նաև Ալմադիրի մարզպետարանի աշխատակազմը, Toyota Prado, 13 միլիոն դրամով։ Toyota Prado եւ Nissan Pathfinder մակնիշի մեքենաների տեղ սպասարկման եւ լվացման վրա արմավիրում 2013-ին ծախսել են 820.000 դրամ։ Արարատի մարզպետարանն իր Toyota Land Cruiser ավտոմեքենայի դիմապակու եւ ետևի տեսանելիության ապակու տեղադրման համար վճարել է 600.000 դրամ։ 2013-ին Վայոց Ստորի մարզպետարանի ծառայողական ավտոմեքենաների ընթացիկ տեղ սպասարկման վրա ծախսվել է 485.000 դրամ։ Հաջորդ շաբաթ կրկին բարձրանում ենք, թե ինչպես են ծախսվում քո գրպանի փողերը։ Thank you.